ըստ էության Գևորգ Պապոյանը չի հերքում այն տեղեկությունը, Մարիա Կալասի այսօր հայտնած, որ հենց Հայաստանի կառավարությունն է դիմել իրենց, այսպես առաջիկա ընտրություններում, չգիտեմ, հիբրիդային պատերազմի եւ Կալասը կոնկրետ այս երկրի անունն է տալիս Ռուսաստանի կողմից։ Պապոյանը իհարկե խուսափում է անուն տալու երկրի, ես ճիշտ եմ հիշում, չէ, որևէ անուն չտվեց, բայց ըստ էության հաստատում է, որ այսպես Հայաստանի դեմ առաջիկա ընտրություններում հիբրիդային տեղեկատվական պատերազմ եւ այլն, ինչպես է սա գնահատում։ Սա միջամտություն չի Հայաստանի ներքին գործերին, երբ այսպես իրենք անդադ իրենց ինքնիշխանությունից են խոսում։ Դե իհարկե միջամտություն է, բայց ես ուզում եմ նաև ձեզ հիշեցնել, որ դրանից առաջ Նիկոլ Փաշինյանը Մայա Սանդոյի հետ հանդիպման ժամանակ Մոլդովայի նախագահի շատ բարձր էր գնահատել Մոլդովայում իրենց կատարած աշխատանքը, այսինքն ինչ է տեղի ունեցել Մոլդովայում։ Նույն սցենարով էլի այդ հիբրիդային պատերազմի անվան տակ Եվրոմիությունը բավականին լուրջ աջակցություն էր ցուցաբերում Մոլդովայի իշխանություններին, ընտրությունների ընթացքում նաև կուսակցություններ արգելվեցին, որպեսզի մասնակցեն, այսինքն կոնկրետ նաև ընտրություն կատարող անձանց հետ կապված բավականին լուրջ խնդիրներ եղավ, երբ որ Ռուսաստանում ապրող մոլդովացիներին, Մոլդովայի քաղաքացիներին հնարավորություն չտրվեց ընտրություններին մասնակցելու, բայց հակառակը ուրեմն Եվրոպայում ապրողներին որևէ մի ձևով խոչընդոտ չհանդիսացան։ Հիմա այս թեմայի վերաբերյալ դուրս է գալի, որ Հայաստանի իշխանությունները համենայն դեպս նաև հերքումը չկա, Հայաստանի իշխանությունները այդ գումարները, այսպես ասած, քերում են Եվրոպայից սեփական կարիքների համար։ Այդ հիբրիդային պատերազմ ասելով իրենք այդ ամբողջ այդ նյութական ռեսուրսը գումարը օգտագործելու են ընդդիմադիր ուժերին պախարակելու, խարազանելու եւ մնացած այլ գործողությունների համար։ Այսինքն մինչեւ հիմա ինչ է այդ կեղծապատեղեկատվությունը, նաեւ շատ է խոսում ֆեյքերի պոակ կոչվածի մասին, այսինքն ամբողջ ռեսուրսը դրա վրա օգտագործվելու է եւ ամենավատը հենց դրանում է, որ այդ միջոցները օգտագործվելու է հենց դրա դեմ եւ արդեն եթե չեն հերքում, դուրս է գալիս, որ հաստատում են այն փաստը, որ Հայաստանի կառավարությունը կոնկրետ այս խնդրանքով դիմել է։ Ես ուզում եմ նաև սրբազան պայքարի ժամանակ դուք հիշեք, որ մենք բազմաթիվ հայտարարություններ ենք արել, որ շատ մեծ միջոցներ է ուրեմն ուղղվում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից այլախոհներին, հակառակ թևի մարդկանց, այսպես ասած տեղեկատվական այդ տերորի ենթարկելու գործընթացը։ Դանիելյան, իսկ արդեն դաշնակցություն ունի հստակ 2026 ընտրությունների միայնակ է մասնակցելու, թե նորից Ռոբերտ Քոչարյանի դաշինք է կազմելու։ Դաշնակցության որոշումները ոչ թե անհատի միջոցով են կայացում, այսինքն կոնկրետ որոշումները կայացվում են Գերագույն ժողովների ժամանակ, մենք Գերագույն ժողովը կորոշի մասնակցության ձևաչափը։ Դուք անձնապես ինչ որոշում ունեք, միայնակ է պետք մասնակցել, թե դաշինքով։ Այս պահին ես, քանի որ մեր մոտ այս ընթացքն է, ժողովական ընթացքն է, ես ձեռնպահ եմ մնում հայտարարություններ անելուց, որովհետև իմ վերաբերմունքն ու իմ դիրքորոշումը կարող է ազդել եւ դրա համար չեմ ուզում այս պահին գնահատականներ տալ։ Պարոն Դանիելյան, տեղեկություններ կան, որ Քոչարյանեն այս անգամ որոշել են այդ առաջ կուսակցություն կա, չէ՞, բացված, որ Էջմիածնի ընտրություններին մասնակցեց, այս անգամ որոշել են այդ առաջով մասնակցեն եւ դաշնակցության այդ հնարավորությունից չօգտվել, որ կուսակցություն չունեին, չերես դաշնակցություն մասնակցում էին, հիմա փոխվել է կուսակցությունը, տեղյակ եք այդ մասին, լսել եք նման բան։ Նախ ձևակերպումը տեղին չի նշանակում Քոչարյան ենք։ Նկատում եմ թիմը էլի ինքը տղա դրա մեջ վատ բան չկա, որտեղ երկու ընտանիքից երկու հոգի է մասնակցում քաղաքականությանը։ Հարցը չհասկացա էլի ինչ էր, խնդրեմ մի հատ էլ ասել։ Որպես կուսակցություն ասում են, որ դաշնակցությունից այլևս չեն ուզում օգտվել, որովհետև գիտեք ընտրություններին մասնակցելու անգամ դաշինք ձևավորելու համար երկու կուսակցությունների միավորում է պետք։ Հիմա այստեղ Էջմիածնում ինչ էր։ Առաջ ընտրություն։ Էջմիածնում ինչ էր։ Երկու կուսակցությունների դաշնակցությունը եւ Ռոբերտ Քոչարյանը։ Բայց դուք ինքներդ ձեր ասացին հակասում եք, Չէ, իմ ասում այդտեղ կա դաշնակցություն, որ դաշնակցությունը չի լինելու, միայն առաջ բանն է լինելու, այդ նոր կուսակցություն։ Ինչ էր անում այդ կուսակցությունը։ Խնդիրն է, որ դաշնակցության հետ համագործակցություն ասում է Քոչարյանը չի ունենալու։
ումից եք լսել։ Նարեկը Շրջանառվում է տեղեկությունները։ Ֆակտորը մա շրջանառում նարեկը։ Չի բոլոր Չէ, տեղեկությունները։ ես առաջ քաղաքական դաշտում, քաղաքական ես կներեք, բայց առաջ անգամ նման բան լսում, իմ նույնն է, ասելիքս նույնն է, դաշնակցությունը առաջիկա իր մասնակցության ձևաչափը որոշում է ժողովների միջոցով եւ երբ որ հայտնի շատ նորմալ հարաբերություններ է Հայաստան դաշինքի շրջանակներում մենք մեր գործընկերների հետ ունենք շատ նորմալ հարաբերություններ, որևէ մի խնդիր չկա այս պահով, բայց ընտրությունների ձևաչափը կորոշվի ժողովրդի։ Պարոն Դանիելյան, իշխանականները ասում են, քիչ առաջ Գևորգ Պապայանն հայտարարեց, որ ընտրություններից առաջ Հայաստանին անհրաժեշտ է Եվրամիության փորձը ընտրություններում այսպես հնարավոր կեղծիքների եւ այլ գործողություններից խուսափելու համար, այսինքն շատ կարեւոր է կներեք 1000 ներողություն Եվրամիության որ պետության փորձը, Ռումինիայի փորձը, որ ընտրվել էր նախագահ եւ սահմանադրական չեղյալ էին ճանաչել, հետո սահմանադրական դատարանով, եթե չեմ սխալվում, էլի հաղթել էր, բայց չեն թողել, որ մարդը լինի Ռումինիայի նախագահ, պատճառը հետեւյալն էր, եթե էլի չեմ սխալվում, ասել էին, որ Ռումինիայի նախագահը դրական վերաբերմունք ունի Վլադիմիր Պուտինի նկատմամբ։ Եթե համարում եք եվրոպական փորձը, այս Ռումինիայի փորձը, սա իրանց համար ճիշտ է, իրանց սրտով կլինի, որովհետև իրենք ընտրություններին հաղթելու իմ գնահատմամբ շանսեր չունեն եւ իրենք ամեն կերպ ամեն ինչ անելու են, որպեսզի հետ ընտրական այդ փուլում էլ, եթե ուրեմն այն սցենարին ինչ որ ես ասում եմ լինի, կարող նույն ռումինական սցենարը կիրառեն, ասել մենք չենք ճանաչում ընտրությունների արդյունքները։ Բայց իրենք ասում են Հայաստանի դեմ հիբրիդային պատերազմ տարվում է եւ ընտրությունների նախաշեմին դա ավելի կակտիվանա եւ այդ համատեքստում է այդ հիբրիդային ասելով մենք ինչ ենք հասկանում ենք որ ենթադրելի է որ այդ հիբրիդային պատերազմ ասելով ասում են Ռուսաստանի նկատի, չէ՞։ Հա, Ռուսաստանի նկատի։ Իրենք չեն ասում ուղիղ, բայց հիմա եթե դա Ռուսաստանից չի, այսինքն ուրիշ մի երկրից է, դա հիբրիդային է, թե հիբրիդային չի։ Հիբրիդային չի։ Ասենք թե նույն բանը, որ այդ ասում են հիբրիդային, տեղեկատվական պատերազմ եւ այլ, եթե այդ տեղեկատվական այդ հոսքերը բանը Ռուսաստանից չլինի, այլ երկրից լինի, օրինակ Ուկրաինայից լինի, նորմալ է այդ։ Այսինքն նախ պետք է խաղի կանոնները որոշեն, թե ինչ է նշանակում դա, ինչ է Իրանից ենթադրում։ Երկրորդն էլ շատ པարզ բան ենք ասում, մենք, որ անդադ մեզ մեղադրում են, չէ, շպիոն են, չգիտեն ես են։ Մենք ամեն անգամ դամակ ենք ուղարկում ԱԱԾ, ասելով, եթե նման բան կա, խնդրում ենք հրապարակեք, ասեք, եթե նման ուրեմն ինֆորմացիա ունեք կամ նման դուք պնդումներ անելու հիմք ունեք, կամ այդ հարցի վերաբերյալ լսում եք ինձ, չէ՞։ Կամ այդ հարցի հետ կապված միջև վերջ գնացեք եւ բանալի կամ սուտ տեղեկություններ մի տվեք, ասինքն մի ստեք։ Խափում են այս մարդիկ ամեն անգամ խափում են մեր հանրությանը, մեր հասարակությանը, կա այդ հարցումների պատասխանը, ԱԱԾ-ն այդ առումով մի քանի նաև նամակներ ունեն կարող ձեզ տրամադրել, որ նման բան գոյություն չունի։ Հիմի այս իշխանություններին, ով որ այս իշխանություններին դեմ է, ասում են ռուսի շպիոն է։ Ով որ դեմ է, ով որ կարծիք է արտահայտում, նույն եկեղեցին էլ օրինակ եթե կարծիք հայտնել, ասում են նման որակավորումներ են տալի։ Ու բոլոր գործընկերների այդ հանդիպումների ժամանակ Եվրոպայում թիվ 1 թեման է դա։ Գերիների խնդիր չկա իրանց համար, կներեք, Արցախի խնդիր չկա իրանց համար, մեր տարածքների օկուպացված տարածքներից ադրբեջանական զորքերի դուրս բերման խնդիր չկա։ Մենակ մի խնդիր ունեն այս մարդիկ։ Գնան Եվրոպա, ով որ իրենց դեմ է, ասեն այս մարդիկ շպիոն են, Ռուսաստանի շպիոնն են եւ խնդրում ենք ձեզ միջոցներ ձեռնարկեք եւ այլն։ Ճիշտ եմ հասկանում, Վրաստանում իրենք չկարողացան այսպես իշխանությունը փոխել, եվրոպական կառույցները, հիմա էլ անհաշտ են այդ ընտրության հետ կապված, չնայած Հայաստանի իշխանությունները շատ լավ համագործակցում են իրանց հարցում։ Այս մասով, այսինքն եվրոպական հարավային Կովկասում Եվրամիությունը հիմա այսպես ինչպես ասում են, ստավկան դրել է Հայաստանի վրա, որպեսզի ձեռքից չկորցնի, ինչ է կարծում։ Դրա համար են այդ գումարները տալիս
որպեսզի, չգիտեմ, միգուցե Փաշինյանի իշխանությունը պահելու համար։ Կարող եք այսպես ուղիղ կապ տեսնել։ Հիմա ես Վրաստանի օրինակով ձեզ ասեմ։ Մինչև այս լարված հարաբերությունները ԵՄ-ի հետ, ես որ այցելում էի Վրաստան, Վրաստանի գործող իշխանության ներկայացուցիչների հետ զրույցների ժամանակ կարմիր թելով հետևյալ բաներ գնում, որ մեզ վրա ճնշում են գործադրում, որպեսզի մենք Ռուսաստանի դեմ գործենք, եւ պատժամիջոցներ, եւ գործուն քայլեր, անթուփ միջև ռազմական գործողություններ։ Այդ ժամանակ չկար այդ խոսակցությունները, որ հրապարակային ասում, հետո հրապարակային ասեցին։ Ստեղից հարց առաջանում, ինչի համար են մարդիկ սենց ասը գուրգուրում, պահում, փայփայում եւ աչք փակում բոլոր այն խնդիրները, որ կա այն երկրները, որոնք որ իրենց սցենարով են գնում, եւ որը որ իրենց սցենարով չի գնում, այդ մարդկանց համարում են ոչ լեգիտիմ։ Հիմա Հայաստանի արժեվ այդ խնդիրը դրվել է թե չէ։ Ես կարծում եմ, եթե ով որ ասում փողը տալիս է, նայել երաժշտությունը պատվիրում։ Հիմա դες չի որ մեր սիրուն աշկերի համար են այդ գումարները տալիս։ Հաստատ, հստակ նպատակ ունեն, այդ նպատակը մեկն է, քանի որ հիմա էլ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, այս ուկրաինական խնդրի հետ կապված որոշակի համաձայնություններ ա տեղի ունենում, Եվրոպան այդ համաձայնություններին այդքան էլ ոնց հասկանում եմ կողմ չի այդ ամեն ինչին, հիմա Հայաստանը կարան գործիք օգտագործել այս կամ այն կողմերը իրենց շահերը առաջ տանելու համար։ Սա չափազանց վտանգավոր է մեր կարգի նման երկրների համար, սա մենք մտնենք այդ խաղի մեջ։ Բայց իրենք ասում են կոմպլեմենտար քաղաքականություն։ Դե կոմպլեմենտար քաղաքականություն դա չի ենթադրում, որ դու պիտի գործիք դառնաս այլ երկրների դեմ մղվող պայքարին։ Այդ գործիքը չի դարել Վրաստանը։ Այդ գործիքը Վրաստանը չի դարել։ Կարար դառնալ, չի դարել, որովհետև ասում է, ասում է, բան արի, գնացեք մի 2-3 օր կկռվեք, այնտեղ պարտիզանական կռիվներ կանեք, բան կանեք, դա բան է, պետք է, կարևոր է, բայց այդ մարդիկ ասեն այդ 2-3 օր կռվելը մեր երկրի։ Պարոն Դանիելյան, դուք խնդիր տեսնում եք, որ Հայաստանը ունի ընտրություններից առաջ Եվրամիության աջակցության կարիք։ Դուք այստեղ որևէ խնդրահարույց բան տեսնում եք։ Եվրամիության կարիքը։ Նախընտրական փուլում ընտրություններից առաջ ունի այդ կարիքը կամ դիմել է այդ Հարգելիս, ես մինչև հիմա ես խնդիր եմ տեսնում, որ մինչև այս պահը նույն եվրոպացի մեր գործընկերները հստակ գնահատական չեն տվել Հայաստանում տիրող բռնաճնշումների հետ կապված։ Կան քաղբանտարկյալներ Հայաստանում, իրավապահ համակարգը գործում է ոնց, ասենք ոնց ուզես, ոնց սիրտը տա, տենց էլ գործում է։ Այսօր քաղաքական հայացքների պատճառով 60-ից ավել անց գտնվում է կամ քրեակատարողական հիմնարկներում, կամ անազատության մեջ, կամ այլ ուրեմն այլ կալանքի միջոցներ։ Այս ամեն ինչի վերաբերյալ այդ մարդիկ կարծիք ունեն, թե չունեն։ Մասնավոր զրույցներում կարծիք ունեն։ Ես էլ մասնավոր զրույցներ եմ ունենում, ասում եմ կարծիք, հա, ճիշտ է, լավ չի, խնդրահարույց է, եկեղեցու հետ կապված ասում են, մենք ապշած ենք, ոնց կարա նման բան լինի, սենց լինի, նենց լինի, բայց այդ ընդհանրապես մասնավոր զրույցներում ասում են, դե քանի որ այս իշխանությունները անդադ գնում են, ասում են, դե գիտեք ինչ կա, այս բանի վրա էլ աչք փակեք, այն մեկի վրա էլ աչք փակեք, մենք ձեր ասածները կանենք, սրանք ռուսի շպիոններ են, այդ մարդիկ այդ սկզբունքով են առաջնորդվում։ Սա խնդիր է, թե խնդիր չի։ Անգամ կրկնում եմ, Բարսաշյան պաշտոնյաներն են ամեն ինչ ասում։ Հիմա, եթե երկակի ստանդարտներով ենք առաջնորդվում, կներեք, ես խնդիր ունեմ այդ թեմայի հետ, դրա հետ կապված խնդիր ունեմ։ Բայց այն փաստը, որ երկակի ստանդարտներով են առաջնորդվում, դա ավելի քան ակնհայտ է։ Պարոն Դանիելյան, չի դժվարանում ընդդիմության ընդհանրապես ընտրություններին մասնակցելու հաղթելու։ Իդեպ կներեք, էլի հազար ներողություն։ Նաև Բագրատ Սրբազանն է ուղիղ արտգործնախարարին հարց ա ուղղել, ասելով, որ հստակ այս թեմային պատասխանի։ Ես նամակը հնչեցրել եմ ազգային ժողովում, որ գնում են ըստ այնտե դիվանագետների հետ հանդիպում են, տարբեր պաշտոնյաների, ավել պակաս բաներ են ասում, թող իրանց ասածները կարենան գոնե նվազագույն այդ շեմը կարա հաղթահարի։ Չի հաղթահարում եւ դրա համար էլ այս երավիճակի մեջ ենք գնում, այս շատ այդ կեղտոտ այդ քարոզարշավը որ կա այդ մարդկանց նկատմամբ։ Պարոն Դանիելյան, ընդդիմության
ընդդիմության գործը չի դժվարանում այս իրավիճակում ընտրությունների մասնակցել, ընդհանրապես հաղթելու հետ կապված, Դժվարանում է։ պայքարի մեջ են մտնում Եվրոմիությունը իր գումարներով եւ այստեղ ինչ պետք է անի ընդդիմությունը ընդհանրապես այս իրավիճակում արտավարության փոփոխություն, ռազմավարության փոփոխություն, ինչ պիտի անի։ Դժվարանում է, բայց դա մեզ համար նորություն չի, էլի։ Հենց չի որ մեզ համար նորություն է։ Այս ամբողջ ձեզ թվում է թե այս ընթացքում չեն օգնել իրանց։ Չեն օգնել, իհարկե օգնել են։ Բայց այդ գոնե չեն խոսել, որ գալիս ենք, պայքարենք Դե ապատերեկատվության դեմ։ Դե գիտեք ինչ, բացահայտ չխոսելը, որ եթե օրինակ ամիսներ առաջ ազգային ժողովի մոտ այդ նռնակներ են գցել, չէ՞, մարդկանց վրա մեր ընկերները տարբեր վնասվածքներ են ստացել, բան են ասել։ Այդ ժամանակ ինչա բան էին անում, քննադատում էին կամ ասում էին, sense խնդիր կա, խնդիր չէին տեսնում, աշկերը փակել էին, ականջները փակել էին, ջայլամի քաղաքականություն էին վարում, ոչ մի խնդիր չէին տեսնում։ Երբ որ մարդիկ են ձերբակալում, էլի ոչ մի խնդիր չէին տեսնում։ Այսինքն ոչ մի այդ թեմաներով այդ մարդիկ խնդիր մինչև այս պահը չեն տեսել։ Ու նենց չի որ նոր են սկսել այդ ֆինանսավորումը։ Տարբեր ուղիներով իրենք լավ էլ ֆինանսական հոսքեր ուղղվել աստեղ։ Այդ առումով նաև իշխանություններն էլ խնդիր չունեն, նենց չի որ ֆինանսական առումով տենց մի մեծ խնդիր ունեն, բայց համենայն դեպս նաև կրկնում եմ ես մեր սրբազան պայքարի շրջանակներում սրբազան հայրներ, Բագրատ Սրբազաններ ասել է, որ միլիոնավոր դոլարներ ուղղվում են ապատեղեկատվություն տարածելու այդ ֆեյքերի պոակների վրա, այդ ամբողջ տեղեկատվական հոսք ուղղելու, զրպարտելու, կեղծելու, սուտ բաներ խոսելու վրա, այդ ամեն, բայց պատասխանատվություն չկա, զրո պատասխանատվություն։ Հիմա կներեք այն մարդիկ, որոնք որ ամենակեղտոտ բառապաշարով հանդես էին գալիս, ներազգային պառակտում մտցնելով, արցախցիների նկատմամբ այդ արշավ անելով եւ այլ, հիմա այդ մարդիկ գիտեք որտեղ են, ամեն կիրակի եթե ուզում եք այդ մարդկանց տենաք, գնացեք Նիկոլ Փաշինյանի պատարակներին։ Այդ մարդիկ ընտեք այդ մեղքերին ավելի մեղք են, իրանք մեղք չեն կարող քավեն։ Իրանք անգամ եկեղեցու տարածքում խոսում եւ գործում են այնպես, կարծես ոչ մի բան չի, ասինքն նույն ձևով են, այդ մարդիկ մեղա չեն գալիս, այդ մարդիկ չեն ապաշխարում, այդ մարդիկ խնդիր չունեն, ավելի վատ Աստծո տանը նման կեղտոտ բառապաշարով նորից էլի հանդես են գալիս։ Այդ մարդկանցից որևիցե մեկը գոնե մեկ լումա տուգանվել է, բայց Արմեն Գրիգորյանը լուսահոգի դատական նիստերի դահլիճում այդ մարդին սպանեցին բարիքորին։ Պարոն Պապյան, ԵԱՏՄ-ի հետ Պապոյանը ԵԱՏՄ-ի հետ կապված ինքը բաներ, այսպես գովերքում էր հատկապես այս վերջին պայմանավորվածությունը 15000 եւս էլեկտրամոբիլների հետ կապված, ձեզ համար նոնսենս չի, որ ԵԱՏՄ-ի այս աշխատանքները, այսպես այս հնարավորությունները, որ տալիս է ԵԱՏՄ-ն, գովերքում են, բայց Եվրամիությունից են փողոզում, որպեսզի ընտրություններում, չգիտեմ, հիբրիդային պատերազմ։ Այսպես նոնսենս չի ձեզ համար, երկու աթոռի վրա նստել, ինչքան հնարավոր է եւ կարծես էլի վերջերս Օվերչուկը Դուք տեսաք, այո, Օվերչուկը հայտարարեց, որ Հայաստանի վերջո պիտի ընտրություն կատարի ԵՄ, թե ուրեմն Եվրասիական միություն։ Հիմա մենք ամեն ձևով մեր տնտեսությունը շատ մեծ կախվածություն ունի ԵԱՏՄ շուկայից։ Այս առումով պարզ է, որ մենք չգիտեմ, մենք այս պահին այլ ընտրանքը չունենք, ես սա ցավով եմ ասում, որ մենք մեր շուկաները չենք, դիվերսիֆիկացիա եւ այլ, ու այդ կախվածությունը գնալով ԵԱՏՄ-ից, գնալով ավելի է շատանում։ Հիմա դուք էլ ճիշտ նշեցիք, որ շատ գոհունակությամբ նշում են ԵԱՏՄ-ից օգուտները եւ այլ։ Այդ մասով դիվերսիֆիկացիան չկա, այսինքն մեր գյուղատնտեսները, մեր արտադրանք առհասարակ որտեղ պետք է ռեալիզացվի եւ այլ։ Հիմա առաջանում է անհասկացվածություն առաջանում։ Այս պահով թե ինչ է մտածում այս իշխանությունը, չգիտեմ, ամենտեղ գնալով ասելով, որ ես ձեր հետ եմ, հիմա Շանհայի միության մեջ են հայտ են չէ ներկայացրել, չգիտեմ, BRICS-ը հայտ են ներկայացրել, Եվրոմիություն հայտ են ներկայացրել, ընդ հայտ այն որ ասում է Պիշանի կարիեր, բանը, այս мясо կոմբինատի։ Հիմա ամենտեղ իրանք ասել են մենք ենք, հայտ են ներկայացրել, բայց ինչքանով է համատեղելի այդ ամեն ինչը, պարզ չի որ անհամատեղելի է, այդ անհամատեղելի է, մենակ հայտ ներկայացնելով չէ էլի, շնորհակալ եմ ես։